Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն վերահաստատում է, որ դատատեսաձայնագրային և դիմանկարային փորձաքննության եզրակացությամբ հաստատվել է, որ հրապարակված տեսանյութերում Մայրաթորի դիվանապետ Աշակ Խաչատրյանն է։ Այս մասին ՀՀ քննչական կոմիտեից հայտնեցին ի պատասխան Civic-ի հարցադրման։ Քննչական կոմիտեի նախագահի մամուլի խոսնակ Կիմա Ավդալյանը մեծ հետ զրույցում ընդգծեց, որ որոշ լրատվամիջոցներ վերցրել են Աշակ Խաչատրյանի փաստաբանի գրառման վերջին նախադասությունը դարձրել վերնագիր, իբր քննչական կոմիտեն հաստատել է, թե Աշակ Սրբազանի մասնակցությամբ տեսագրությունն իր հետ առնչություն չունի։ Հարգելի գործընկերներ, քննչական կոմիտեն դեռ օրեր առաջ ի պատասխան ձեր գրավոր հարցումների հայտնել է, որ ստացված դատատեսաձայնագրային և դիմանկարային փորձաքննության եզրակացությամբ հաստատվել է տեսանյութերում Աշակ arczepiskopos Խաչատրյանի պատկերված լինելու հանգամանքը։ Նշենք, որ Մայրաթորի, դերևս arczepiskopos Աշակ Խաչատրյանի փաստաբան Արսեն Բաբայանը գրառում էր կատարել, փորձելով կասկածի տակ դնել քննչական կոմիտեի հրապարակած փորձագիտական եզրակացությունը, իսկ ընդդիմադիր լրատվամիջոցները նրա գրառումից մանիպուլյատիվ վերնագրեր էին տրել, տպավորություն ստեղծելով, թե քննչական կոմիտեն հաստատել է, որ տեսանյութերում Աշակ Խաչատրյանը չի։ Ավելի վաղ եպիսկոպոսատասի մեկ տասնյակից ավելի անդամներ հայտարարել էին, որ փորձագիտությամբ հաստատվել է Մայրաթորի դիվանապետ Աշակ Խաչատրյանին վերագրվող տեսանյութերի իսկությունը, որ ներկայացվել է Գարեգին Բ-ին, վերջինս առոչինչ է համարել այդ արդյունքները։ Սրանից ելնելով եպիսկոպոսները դիմել էին մնացյալ եպիսկոպոսներին և հանրությանը հայ եկեղեցին Կտրիչ Ներսիսյանից և Աշակ Խաչատրյանից մաքրելու գործընթացին միանալու համար, ապա նրանք հանդիպել էին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։